արևծես, արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով, հարցազրույց նախագահ Արմեն Աղաբրամյանի հետ։ Ադրբեջանցի զինվորներու ներկայությունը սահմանին ինքնին բնակիչներու կյանքի իրավունքի խախտում է։ Բրիտանիա խորհրդարանին մեջ հայերու դեմ գդարված ցեղասպանության ճանաչման նախագիծ ներկայացված է։ Ջավախքի մեջ փածված է 6-րդ Արմատ Լաբարադորյան, Հակոբ Ասադուրյանի վկայությունը։ Հայկական ժառանգությունը մարդկության համաշխարհային ժառանգության մեկ մասն է, Ջոնաթան Լակոտ։ Իսրայել չարնի նոր քիրքը բացահայտած է հայերու դեմ գդարված ցեղասպանության հարցին, Անկարայի ճնշումները իսրայելի նկատմամբ։ Իրանի հայկական եկեղեցիները քիրքի շնորհանդեսը։ Western Armenia TV-ի եթերով արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աղաբրամյանը անդրադարձավ Ռուսաստանի Տասնության նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպման ընթացքին քննարկված նյութերուն։ Խոսեցավ Ջավախքի մեջ հայկական դարի կարևորության եւ անոնց այնտեղ մնալու պայմաններու բարեկեցության ապահովման հնարավոր դարբերակներու մասին։ Ներգա աշխարհակահաղական իրավիճակին գրգինաշ խուժացեր են Միացյալ Հայաստանի մասին խոսակցությունները։ Նախագահ Աբրահամյանը անդրադարձավ նաև այս հարցին, շեշտելով, որ դարաձաշրջանի մեջ հարադև խաղաղության միակ ճանապարհը միջազգային պայմանագրերու անփոխանելի կատարումն է, այլ ոչ թե սովետական վարչ տարածքային բաժանումը։ Մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանի կողմէ հավաքված փաստերը եւ վերլուծությունները կապացուցեն, որ Ադրբեջանի զինված ուժերու զինվորականներու ներկայությունը Սյունիքի եւ Քեղարքունիքի մարզի սահմանային հատվածները եվրոպական կոնվենցիայի համաձայն սահմանամերձ համայնքներու բնակիչներու կյանքի իրավունքի խախտում է։ Մարդու իրավունքներու պաշտպանը մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ գոյություն ունի նախաթեբային պրակտիկա եւ կարելի այդ հիմնավորել, որ անոնց ներկայությունը ինքին կյանքի իրավունքի խախտում է։ Այստեղ պատրիշները կարող են դարբերը լալ։ Ադրբեջանի գոմե ադելության և թշնամանքի կարոզը այն բադերազմական հանցակործությունները, որոնք ընդամենը ամիսներ առաջ կադարվեր են, խոշտանքումները և այլն։ Հաշվառնելով, որ զինվորականները ադրբեջանական իշխանություններու և մասնավորապես ադրբեջանի նախագահին Համալևի ուղիղ ենթակայության ներքո են, հետևաբար անոնք այդ քաղաքականությունը իրականացնելու են։ Առավել ևս, անոնց կողմէ կազմակերպված են ժամանակ առ ժամանակ գրագոցները Սավթաթոյանը։ Մարդու իրավունքներու պաշտպանը նաև կարևորեց անձնական ազատության և անձեռմխելիության իրավունքը, որը նույնպես Ադրբեջանի կողմէ խախտված է։ Թաթոյանի խոսքով Ադրբեջանը գոպտորեն խախտած է նաև բնակիչներու սեփականության իրավունքը։ Բրիտանիա խորհրդարանին մեջ հայերու դեմ գդարված ցեղասպանության ճանաչման նախագիծ ներկայացված է։ Օրինակիցը ներկայացված է աշխատավորական գուսակցության անդամ Ջոն Սպելարի նախաձեռնությամբ։ Այս մասին հաղորդ է Բրիտանիա հայթադի հանձնախմբի Թիմադեդրյան Էչը։ Օրինակիցը 10 դեկտեմբեր 2021-ին երկրորդ ընթերցումով պիտի ներկայացվի համայնքներու բալադի քննարկման։ Բրիտանիա հայթադի անձնախումբը ողջունած է այդ նախաձեռնությանը, նշելով, որ պիտի արդոնե սրբակրել հայերու դեմ գդարված ցեղասպանության 106-ամյա ժխտման անարդարությունը։ Հուլիսի 12-ին Ջավախքին իրոց մինթայի մեջ բացվեցավ Արմատ ինժեներական նոր լաբորատորիա, Ռաֆայել Ջավախ երիտասարդական գետրոնը Մարտաշադեր։ Այստեղ նինոց մինթացի երեխաներուն գսորվեցն են տեղեկատվական տեխնոլոգիաներ, ժամանակագից ճարտարագիտություն և ռոբոտաշինություն։ Ամբողջ Սամսախե Ջավախքի մեջ արդեն գործեն նման ևս 5 լաբորատորիա։ Առաջին լաբորատորիան բացված է Ախալքալաքի մեջ 2018 թվականին, յետքը նինոց մինթայի մունիցիպալիտետի Հեշտյա քյուղին մեջ, Արմատը գործե նաև Ասպինցայի մունիցիպալիտետի Դամալա քյուղին մեջ, կան նաև լաբորատորիաներ Արցախի և Ձղալթպիլա քյուղին մեջ։ Նինոց մինթայի մեջ Արմատի հիմնադրման ծրագիրը իրականացնել Ջավախքին աջակցություն հիմնադրամը, Ռաֆայել Ջավախ երիտասարդական մշակութային և գրթական կենտրոնի հայարակելական եկեղեցվո և առաջադար տեխնոլոգիաներու ցերնարգություններու միության հետ համատեղ։ Հայերու դեմ գդարված ցեղասպանությունը վերաբերած Հակոբ Ասադուրյանը հայ ժողովրդի դեմ գդարված ցեղասպանության զոհերու հիշադակի 88-րդ տարեթարցի շրջանակներուն 2003 թվականի ապրիլի 24-ին Նյու Յորքի մեջ արձանագրված վկայությունը, 2003 թվականին լրացած էր Հակոբ Ասադուրյանի 100-ամյակը։ Հայաստանի Հանրապետության մեջ Ֆրանսիայի տեսպան Ջոնաթան Լակոտը հայտարարեց տեսպանության և ֆրանսիական ազգային ժառանգության ինստիտուտի աջակցությամբ Հայաստանի մշակութային ժառանգության պաշտպանության և պահպանման լայնածավալ ծրագրի մեկնարկի մասին։ Ֆրանսիան համախմբված է Հայաստանին օգնելու համար, գրած է Լակոտը Facebook-ի իր էջին։ Հայկական ժառանգությունը մարդկության համաշխարհային ժառանգության մեկ մասն է։
Հայտնի հրեա ցեղասպանակետ Իսրայել Չարնին գոչուած է Իսրայելի կառավարությանը ճանաչել հայերու թեմ կատարված ցեղասպանությունը։ Արմեն Փրեսի փոխանցումը լույս տեսած է գիտնականի նոր գիրքը Իսրայելի ցախողված պատասխանը հայերու թեմ կատարված ցեղասպանությանը։ Ժողտում pedagan խափեություն, ճշմարտությունը ընդեմ պատմության քաղաքականացման խորակիրով, որտեղ գիտնականը գបត្តិ թե ինչպես Թուրքիան շարունակաբար գջնշե կորձաթրում Իսրայելի նկատմամբ, որբեսի այդ երկիրը չճանչնա հայերու թեմ կատարված ցեղասպանությունը։ Որպես ճնշման ռազմավարություն կգիրարվի հայերու թեմ կատարված ցեղասպանություն, եզրույթի գիրարում են հրաժարվիլը։ Ցեղասպանության թեմաներով համաժողովներուն հայերու մասնակցությունը արգելելն ու չեղարգելը այն կոնֆերանսները, որոնց ներկա են հայերը։ The Jerusalem Post-ը անդրադառնալով Չարնիի քրքին նշած է, որ հեղինակ արձանագրերը Թուրքիան մշտապես արարգեր է Իսրայելի կողմի հայերու թեմ կատարված ցեղասպանության քննարկմանը, իսկ այդ երկիրը համաձայնած է թուրքական կողմի բանջարներուն։ Սիրելի հայրենագիտներ, ՀՀ-ի հիմնադրամի եւ Իրանի պատմական եկեղեցիներու կենտրոնը գերավիրեն ցեզ մասնակցելու Շերլի Ավեդյանի Իրանի հայկական եկեղեցիները քրկի շնորհանդեսին հուլիսի 22-ին ժամը 7-ին հայ միասնության խաչ ՊՄՀԿ-ի շենքի մեջ։ Մուտքը ազատ է։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Վարդանի երգը՝ Գուտան ստեղծագործություն։ Սարվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։